Արցախում հայոց ցեղասպանության 108-րդ տարելիցին նվիրված միջոցառումները մեկնարկելու են ապրիլի 23-ից։ Հայ հեղափոխական դաշնակցության Արցախի երիտասարդական միության նախաձեռնությամբ կազմակերպելու է ավանդական ջահերով երթը, որը մեկնարկելու է ապրիլի 23-ին ժամը 19-ին Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցու բակից։ Մասնակիցները եկեղեցու բակից երթով շարժվելու են դեպի Ստեփանակերտի հուշահամալիր։ Այս տարվա ջահերով երթը կրում է «Հիշեք անցյալը, պաշտպանենք ապագան խորագիրը», և որը նշանակում է, որ մենք պետք է չմոռանանք անցյալում մեզ հետ տեղի ունեցածը, որպեսզի կարողանանք պաշտպանել ապագան և կանխել նոր ցեղասպանությունը։ Հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական ու ուսանողական միությունների կողմից նույն օրը ջահերով երթեր են կազմակերպվելու նաև այլ երկրներում, անփոփոխը լինելու օրվա ուղերձը։ Հիմնական ասելիք այն է, որ չնայած մենք գտնվում ենք շրջափակման պայմաններում, չնայած Ադրբեջանը շարունակում է իր ցեղասպանական քաղաքականությունը Արցախի և Արցախի ժողովրդի նկատմամբ, ամեն դեպքում մենք անկոտրում ենք և շարունակելու ենք մեր պայքարը և հասնելու ենք վերջնական ճանաչման ու հատուցման։ Ապրիլի 24-ի երեկոյան Ստեփանակերտի Մշակույթի և Երիտասարդության պալատում կկայանա հայոց ցեղասպանության 108-րդ տարելիցին նվիրված Արցախի ազգային նվագարաների պետական նվագախմբի և Արցախի պետական երգչախմբի համատեղ համերգը։ Համերգի աջակիցը Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունն է։ Երեկոյի ընթացքում նվագախմբի կատարմամբ կներկայացվի կոմպոզիտոր Խաչատուր Ավետիսյանի «Տաղերգություն Եղեռնի զոհերի հիշատակին» օրատորիան։ Կատարելու ենք օրատորիան Խաչատուր Ավետիսյանի ու հիմնական գործը օրատորիան ալնելու, որը գրվել է հայոց զոհերի հիշատակին, ցեղասպանության զոհերի հիշատակին։ Ինքը 7 մասից ստեղծագործություն է, այս անգամ ինքը խորի հետ կլինի, երգչախմբի հետ, կապելայի հետ, որտեղ ստեղծագործությունը հենց գրված է մեծ նվագախմբի, երգչախմբի և երգչի երգչուհու, մեներգչի մեներգչուհու համար։ Մոտ 40 րոպե տևողությամբ 7 մասից բաղկացած ստեղծագործությունից բացի կլինի նաև խորհրդանշական 3 կատարում՝ Դելեի Ամանը, Խաչատուր Ավետիսյանի «Քարավանը» և «Տաղգորանին»։ Հուշ երեկոն կեզրափակվի Կոստանտին Պետրոսյանի «Հայաստան» և Էդգար Հովանիսյանի «Երևանի» Երևան գործերով, խնդիր կա ցույց տալ, որ դժվարություններին ու կորուստներին հակառակ մենք կանք։ Մենք չենք ողբում, հիշում ենք, բայց հարատևման նկարտումով, հոգով պիտի ապրենք, պիտի ստեղծագործենք, պիտի պայքարենք, պիտի հաստատվենք, մենք համուր ենք մեր լեռների պես։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օր լրատվական։